Ապրիլի 2-ին ժամը 4:50-ին Երևանի պարեկները Բրյուսովի փողոցում գողության փորձ կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել և ոստիկանության կենտրոնական բաժին են տեղափոխել Արմավիրի մարզի Զարթոն գյուղի բնակիչ 3 տղամարդու՝ իրենց վարած Ford Transit և Nissan Tida մագնիշի մեքենաներով։ Իսկ հիմնավոր կասկածն այն էր, որ նրանք փորձում էին շինարարական տարածքից գողանալ երկաթյա ամրաններ, ինչը նկատելով պարեկները միջամտել ու բռնել էին նրանց։ Մեքենաները տեղափոխվել են բաժնի պահպանվող հատուկ տարածքից 43-ամյա, 32-ամյա և 35-ամյա Զարթոնցի տղամարդիկ և կազմված փաստաթղթերը ներկայացվել են քնչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ նրանք նախկինում ևս նման գողություններ և գողության փորձեր են արել։ Մասնավորապես անցած տարվա նոյեմբերի 28-ին փորձել են ամրաններ գողանալ Մայրաքաղաքի Արշակունյանց պողոտայում գտնվող Միշին հրապարակից, սակայն իրենց կամքից անկախ հանցագործությունն ավարտին չեն հասցրել։ Իսկ հաջորդ 3 դեպքերում դեկտեմբերի 1-ին, այս տարվա հունվարի 25-ին ու մարտի 3-ին միշտ առավոտյան ժամը 6-ի սահմաններում նույն շինհրապարակից գողացել են ամրաններ։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։